Բաքվում էներգետիկայի ոլորտում մեր սահմանասրած անվտանգ գործընկերությունն ախտասում է մինչև 2027 թվականի վերջը կրկնապատկել մեր գազամատակարարումը Եվրոպա։ Մենք շարժվում ենք այս նպատակի իրականացման ուղով։ Հուլիսի 18-ին Օքսֆորդում Եվրոպական քաղաքական միության 4-րդ գագաթնաժողովի շրջանակներում էներգիա և կապ թեմայով գլոր սեղանում ունեցած ելույթի ժամանակ նման կարծիքի հայտնել նախագահ Իլհամ Ալիևը։ Պետության ղեկավարը հայտարարել է. Եթե 2021 թվականին մեր գազամատակարարումը եվրոպական մայրցամաք կազմել է տարեկան 8 միլիարդ խորանարդ մետր, ապա այս տարի այդ ցանիշը կլինի մոտ 13 միլիարդ խորանարդ մետր։ Եթե 2021 թվականին ընդհանուր արտահանումը կազմում էր 18 միլիարդ խորանարդ մետր, ապա այս տարի այդ ցանիշը կկազմի 25 միլիարդ խորանարդ մետր։ Արտահանման կեսից ավելին գնում է դեպի Եվրոպա։ Ադրբեջանի բնական գազը գնում է 8 երկիր, որոնցից 5-ը Բուլղարիան, Հունաստանը, Իտալիան, Հունգարիան և Ռումինիան Եվրամիության անդամ են։ Միության անդամակցելու թեկնածու երկրները երկուսն Վրաստանը, Սերբիան, ինչպես նաև Թուրքիան։ Էներգիա և կապ թեմայով գլոր սեղանի ժամանակ ասել է նախագահ Իլհամ Ալիևը, նշելով, որ երեք կարևոր իրադարձություն է տեղ ունեցել Սլովենիա և Ադրբեջանի գազային համագործակցության ուղղությամբ պետության ղեկավարն ընդգծել է։ Հուսով ենք, որ մի քանի ամսից կկարողանանք դուրս գալ սլովենական շուկա։ Այժմ, երբ իրականացվում են եվրոպական ինտերկոնեկտորային նախագծերը, լրացուցիչ հնարավորություններ կլինեն ադրբեջանական գազը ավելի շատ եվրոպական երկրներ արտահանելու համար։